ծայս պահին երթի մասնակիցները նստում են փողոցում, որպեսզի այն փակեն։ Հետ են գալիս։ Հետ են գալիս ուղղում են։ Քո, հավաքեք ստեղ ու նստում են։ Հետ եկեք նստում են։ Արա։ Արա, քուքի, հա, լաս տեր։ Արա, քուքի, հա, լաս տեր։ Արա, քուքի, հա, լաս տեր։ Ձեր հետ են գալիս։ Հավաքում են ստեղ։ Մեր երկը շարունակում ենք, համացում ենք ստեղ, հետ ենք գալու, շարունակ։ Արամ, պուսի, հա, լաս, տար։ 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 Երթի մասնակիցները մեկացան, նրանք պատրաստվում են շարունակել երթը։ Այս պահին